Я нашанак. Есть больше азербайджанским паспортом, больше русакан, больше американкан, больше красакан. Им паспорт есть меня пекини хайкакан. Ինչպես արդեն հասկացել եք, մնացել է երկու հավանական տարբերակ, այսինքն կամ մնալ պայքարել կամ գնալ, գուցե եւ մնալ, սակայն ադրբեջանի քաղաքացիությամբ, ինչ կարծում եմ անթույլատրելի, ինչպես իմ, այնպես էլ ցանկացած այլ արցախցու համար, ուստի մնում է միայն մեկ տարբերակ՝ մնալ եւ պայքարել։ Ոչ մի Ղարաբաղցի չի ունենի այն անձնագիրը, որը կտրվի ադրբեջանի կողմից, մենք միանշանակ ապրելու ենք մեր հողում։ Ոչ մեկս չենք պատրաստվում թողնել մեր հայրենիքը, մեր սուրբ Արցախը, սա մեր հողն է, հազարամյակների պատմություն ունեցող հայկական հողը, շարունակելու ենք ապրել մեր հողում, մենք մեր երկրի պաշտպանն ենք։ Даже в советское время здесь был статус был у Нагорного Карабаха. Нагорно-Карабахская автономная область. Хотя бы был статус. Но я считаю, что 30 лет мы независимы от Азербайджана. Поэтому как-то укладывается все это в голове.